Ինչպես է օրհնում Աստված։ Երբ Աստված օրհնում էր Աբրահամին, ասաց. Եվ ես քեզ մեծ ազգ եմ դարձնելու, եւ քեզ օրհնելու եմ, եւ քո անունը բարձրացնելու, եւ դու օրհնություն ես լինելու։ Ուշադրություն դարձնենք վերջին արտահայտության վրա. Եվ դու օրհնություն ես լինելու։ Աստված օրհնում է Աբրահամին եւ ասում է, որ ինքն էլ օրհնություն է լինելու ուրիշների համար։ Աստված օրհնում է մեզ ոչ թե նրա համար, որ մենք պահենք այդ օրհնությունը մեզ, այլ կիսվենք ուրիշների հետ։ Եվ Աբրահամի օրինակով, ինչքան շատ ես օրհնում ուրիշներին, այդքան շատ ես օրհնվելու Աստծո կողմից։